Վերադարձանք մեզ եւ հյուր եւ ընկեր տաղավարում արդեն ներկա է խոսակցությունները այստեղ թեժ են որովհետեւ ինչպես արդեն ասացինք անդրադառնալու ենք բարեգործությանը որովհետեւ այսօր բարեգործության միջազգային օրն է ես ուզում եմ սիրով ներկայացնել մեր հյուրին Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի նախին տնօրեն եւ Գագիկ Ծառուկյանի խոսնակ ճիշտ եմ ասում Իվետա Տոնոյանն է մեր հյուրը բարի առավոտ բարի լույս ինչպես եք հիանալի դուք շատ լավ շնորհակալ ենք ինչպեսին էր ամառը ձեզ համար Հանգիստ կար թե էլի սենց թեժ աշխատանքային թեժ աշխատանքային կարելի ասել որ թեժ աշխատանքային որովհետև հիմա ինչպես գիտեք բարեգործական հիմնադրամը Ծառուկյան ընտանիքը այսպես մի մեգա նախագիծ է իրականացնում որի մեկնարկը տրվեց հենց հուլիս ամսին այնպես որ թե հուլիսին նախորդող թե հաջորդող մեկ ամսվա ընթացքում այսպես աշխատանքները բավականին ծավալուն ու հագեցած ռեժիմով ընթացքի մեջ էին կարծում եմ այդ ամենի չին անդրադառնալու առիթ Անշուշտ մենք նաև կներկայացնենք, որովհետև ես գիտեմ, որ արդեն համացանցում մարդիկ առիթ են ունեցել տեսնելու 3D ձևաչափով, շատ գեղեցիկ է ու շատ մասշտաբային, մենք էլ առիթ կունենանք ներկայացնելու, բայց մինչ արդեն այսօր տեղի ունեցող այս թեժ իրադարձությունը, քանի որ ես նաև առիթ եմ ունեցել մշակութային առումով գործ ունենալու հիմնադրամի հետ, ես հիշում եմ Շեքսպիրյան փառատոնը, ես հիշում եմ ուսանողներին, որոնք գնացին միջազգային մրցույթի, այսինքն էլի բարեգործության Գագիկ Ծառուկյանի հիմնադրամի հա բարեգործական հիմնադրամի շնորհիվ ես կուզեմ անդրադառնալ նաև մինչ հա այս ընթացքում չենք խոսել ինչ մշակութային հատկապես բարեգործություններ են տեղի ունեցել եւ արդյոք այսօր հիմնադրամը նախատեսում է էլի մշակութային այսպես ասած բարեգործություն իրականացնել Լավ, շատ ծավալուն հարց եք տալիս, փորձեմ այսպես հնարավորինս ստեղում պատասխանել։ Նախ պետք է ասեմ, որ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը շուրջ 20 տարվա գործունեություն ունի ծավալած արդեն իսկ, որովհետև սկզբնական շրջանում Ծառուկյան ընտանիքի, պարոն Ծառուկյանի բարեգործական գործունեությունը մեկնարկել է այսպես իրենց հարազատ Արինջ գյուղից, այնտեղ են բարեգործական ծրագրեր իրականացվել, սակայն այնուհետև գնալով ընդարձակվել են բարեգործական ծրագրերի ծավալները, ներառելով Աբովյան քաղաքը, Կոտայքի մարզը, Եվ հետո արդեն ձևավորված Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը իր գործունեության սպեկտրը տարածել է ինչպես ամբողջ Հայաստանում, այնպես էլ Սփյուռքում, որովհետև Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը թերևս միակն է, որը համահայկական այսպես նշանառության բազմաթիվ ծրագրեր է իրականացրել։ Բարեգործական հիմնադրամի գործունեության ոլորտները բազմաթիվ են. սոցիալական, կրթական, եկեղեցաշինություն, մշակութային, համահայկական, եւ այս տարիների ընթացքում հարյուրավոր ծրագրեր են իրականացվել, որոնք եթե առանձին-առանձին որոշենք թվարկելու լինել, ապա կարծում եմ, որ մեր եթերաժամը չի բավականացնի։ Հիմնական ուղղությունները ես արդեն իսկ նշեցի, որ սակայն ծրագրերը պետք է ասեմ, որ պարոն Ծառուկյանի որոշմամբ այսպես որոշակի ժամանակահատվածային տրամաբանություն ունեն, այսինքն, եթե մինչև 2020-21 թվականները հիմնադրամի ուշադրության կենտրոնում էին նույն ձեր նշած մշակութային ծրագրերն էին առաջնահերթ դիտարկվում համենայն դեպս մեր երկիրը այսպես պատուհասած համավարակի կովիդի պայմաններում սոցիալական ուղղվածության հարյուրավոր ծրագրեր են իրականացվել ընդ որում այն ժամանակահատվածում երբ թե ամբողջ աշխարհը թե մեր հանրապետությունը այսպես սահմանափակումի լոկդաունի փուլում էր սակայն բարեգործական հիմնադրամը աշխատել է սարսափելի մեծ ծանրաբեռնվածությամբ որտեղ ինչպես մայրաքաղաքում այնպես էլ հանրապետության բոլոր մարզերում բարեգործական հիմնադրամի միջոցներով պարոն Ծառուկյանի հանձնարարությամբ իրականացվում էին թե ախտահանման հետ կապված ծրագրեր, թե սոցիալական այսպես մարդկանց օգնություն հասցնելու ծրագրեր եւ պետք է նշեմ, որ հենց մեր առանձնահատկությունը նրանումն է, որ ինչքան էլ որ ծրագրերը բազմաթիվ են Ծառուկյան բարեգործական հիմնադրամի, սակայն ժամանակային նպատակահարմարությամբ են իրականացվում եւ այս փուլում մենք ունենք առաջնահերթություն, որը հետ պատերազմյան Հայաստանի համար բնականաբար կան որոշակի ծրագրեր, որոնք առաջնահերթ են եւ այսպես այո, բացառապես թե զոհվածների ընտանիքներին, մեր վիրավոր տղաների հետ կապված բազմաթիվ ծրագրեր են իրականացվում վերականգնողական, այսպես հիմնադրամներին ահռելի մեծ գումարներ են տրամադրվում եւ պետք է ասեմ, որ սա բացարձակ առաջնահերթություն է այս պահին։ Իհարկե, բնականաբար այլ ծրագրերը եւս չեն անտեսվում եւ հնդածս իրականացվում են, սակայն կարծում եմ, որ տրամաբանական է, որ ժամանակային նպատակահարմարությունը հարմարության պայմանավորված հիմնադրամի բարեգործական ծրագրերը այս կամ այն չափով հարմարեցվում են օրվա օրակարգին այսպես ես եթե դիտասեմ վստահաբար ոչ մի նամակ անպատասխան չի թողնում ոչ մի խնդրանք ոչ մի զանգ բայց
Այս հսկա ծավալ, ձեր թվարկած հսկա ծավալ եւ ոլորտային առումով եւ վերջին ձեր կարեւոր շեշտադրումների առումով, ինչպես է կարողանում այս ծավալի, այսպես ասեմ, տակից դուրս գալ, հա, ինչպես է կարողանում բոլոր հարցերի պատասխանները տալ, բոլորի հետ հասնել, շփվել, խնդրանքներին առադառնալ մարդկանց։ Տեսեք, պարոն Ծառուկյանի հստակ հանձնարարականն է բոլորին, Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի մասնավորապես, պարոն Ծառուկյանի դուստրը Անահիտ Ծառուկյանը ներկայումս հանդիսանում է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի տնորենը, եւ պարոն Ծառուկյանի հանձնարարությամբ իսկապես փորձ է արվում տիկին Անահիտ Ծառուկյանի գլխավորությամբ որևէ հարց չթողնել անպատասխան։ Երբեմն իրականում ֆիզիկական անհնարինության խնդիր է առաջանում, սակայն մենք այս տարիների ընթացքում կարողացել ենք ստեղծել նաև դինամիկ համակարգ աշխատանքի, որը որ մեզ շատ օգնում է աշխատանքը ավելի արդյունավետ իրականացնելու հարցում։ Մասնավորապես, երբ 2015 թվականին բարեգործական հիմնադրամը որոշակի վերակազմավորումների ենթարկվեց, մենք ստեղծեցինք տեղեկատվական հարթակ, Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի պաշտոնական կայքը, որտեղ ներդրել ենք նաև հայտերի այսպես ընթացքին հետևելու էլեկտրոնային համակարգ։ Համակարգ, երբ յուրաքանչյուր մարդ, երբ որ նամակ է ուղում բարեգործական հիմնադրամին, հետագայում հնարավոր ունի իր կոդի միջոցով այո ընթացքին հետևել, որովհետև բնական է աշխատակազմը տիկին Անահիտ Ծառուկյանի գլխավորությամբ ուսումնասիրում է բոլոր նամակները, բաժանում են ըստ ոլորտների, թե ինչպիսի աջակցության, օգնության կամ ծրագրերի ֆինանսավորման հայտերով են մեզ դիմում, հա, մեր հայրենակիցները, սակայն նաև էլեկտրոնային ճանապարհով կարող են մեզ դիմած մարդիկ հետևել իրենց նամակի ընթացքին, որովհետև նամակների քննությունը բնականաբար իրականացվում մեր հոգաբարձուների խորհրդի նիստերի շրջանակներում, որոնք ամեն ամիս տեղի են ունենում, ուսումնասիրվում են նամակները եւ որոշումներ են կայացվում, թե որ ծրագրերն են ֆինանսավորվելու կամ առաջնահերթ որ ծրագրերն են ֆինանսավորվելու։ Դրա համար այսպես դինամիկ եւ աշխատող մեխանիզմ է ստեղծվել, որով կարողանում ենք մենք մեր աշխատանքը արդյունավետ դարձնել։ Հետաքրքիր է, զավեշտալի նամակներ լինում են, կարող եք մեջ բերել այդ հավանական զավեշտալի օրինակ, վստահ եմ, որ այդպեսի բան անհնար չէ լինի։ Դե պատկերացնում եք, չէ՞, այս տարիների ընթացքում իհարկե երբեմն այսպես զավեշտալի ասեմ, գիտաֆանտաստիկայի ժանրից ասեմ, որովհետեւ այո, լինում է։ Այո, պատրաստ ավելի մեղմ է։ Այո, այո, զավեշտը այսպես շատ մեղմ է ասում, որտեղ բոլորի մոտ ընկալում է այնպեսինն է, որ հերիք է, որ հարցը հասնի պարոն Ծառուկյանին եւ անպայման լուծում է ստանալու, այդպես են շատ շատերը կարծում եւ այո, թերևս միայն տիեզերք թռնելու մասով ֆինանսավորման նամակ չեմ ստացել, բայց բազմաթիվ զավեշտալի նամակներ մի հետ ակնկալի մասին դիմել, ոչ երազանք թռչելը։ Իվետա, թույլ տվեք ձեզ ընդհատել, որովհետեւ այս պահին ուզում ենք ներկայացնել տեսանյութը եւ հատկապես տեսանյութի վերաբերյալ հարց ունեմ մի երկու, որոնք ձեր թույլտվությամբ կուղեմ, հա մեծ։ Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի ամբողջական նախագիծը անիմացիոն տարբերակով պատրաստ է։ 1700 աստիճանները բարեկարգված ու կանաչապատ ճանապարհի կենտրոնում, մյուս կողմից էլ ճոպանուղին է մարդկանց հասցնելու դեպի այն բարձունք, որտեղից վեր է հառնելու նոր հրաշալիքը։ Տաղանդավոր ճարտարապետ Արմեն Սամվելյանը, որը հաղթահարել է շուրջ 5 ամիս տևած մրցութային բոլոր փուլերը, հրկչին այս կերպարով է կերտելու։ Յոթ մետր բարձրության բաննախադեպ արձանի աշխատանքների մեկնարկը տրված է։ Նախագիծը կյանքի կոչելու վերջին քննարկումներն են։ Թույլտվությունից ու փաստաթղթերի ամբողջական կարգավորումից հետո կսկսվեն շինարարական աշխատանքները, եւ Ծառուկյան ընտանիքի բարերարությամբ կառուցվող այս մեգա նախագիծը 3 տարի անց կդառնա մեր երկրի նոր այցեքարտը։
Iarcă maștabneri masin este vor piti josem, vor ofete varte în motavura pe sparze, men este harț nume în carțiu când era vore, ai spesatat în benuțiune, vor răți te vom mestri de zeva cea pumirea ca nasnel, ai mai într-o meni formează asați ca să încnai veru staditorin. Շատ լավ, պետք է ասեմ, որ Հիսուս Քրիստոսի արձանի տեղադրման մեգանախագիծը այս փուլում թերևս Ծառուկյան ընտանիքի պարոն Ծառուկյանի կողմից կյանքի կոչվող ամենախոշոր ծրագիրն է, որը ընթացքի մեջ է, ինչպես արդեն առիթ ունեցել ենք ասելու, հուլիսի 9-ին ազդարարվեց մեկնարկը, խորհրդանշական արարողություն տեղի ունեցավ հիմնարկեքի, որին մասնակցում էր նաև ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կոմիտեի նախագահը Zura Bololica Shvilin, եւ նրան ուղեկցում էին բազմաթիվ արտասահմանյան լրատվամիջոցներ, այնպես որ այս մեգանախագծի իրականացման լուսաբանումը նաեւ համաշխարհային մամուլի միջոցով հասանելի է եղել աշխարհի շուրջ 200 երկրներում տարբեր լեզուներով. Պետք է ասեմ, որ իսկապես այս ձևակերպումը մեգանախագից համապատասխանում է իր բովանդակությանը, որովհետեւ այս ծավալի, այս մեծության ծրագիր թերևս վստահաբար կարող եմ ասել, որ Հայաստանում չի իրականացվել. Եվ երբ ես խոսում էի ժամանակի նպատակահարմարությամբ իրականացվող ծրագրերից, թերևս հենց ի նկատի ունեի այս մեգանախագծի իրականացումը, որովհետև բոլորս պետք է հասկանանք, որ 2020 թվականից հետո այլևս ամբողջ աշխարհում եւ մասնավորապես Հայաստանում իսկապես իրավիճակ է փոխվել եւ ոչ ստանդարտ իրավիճակ է ստեղծվել հետպատերազմյան Հայաստանում եւ այս նաեւ ոչ ստանդարտ իրավիճակների հաղթահարման համար անհրաժեշտ են ոչ ստանդարտ լուծումներ եւ Հիսուս Քրիստոսի արձանի կառուցումը աշխարհում ամենաբարձր աշխարհի արձանի կառուցումը պարոն Ծառուկյանի գաղափարն է, որը ունեցել է մեկ նպատակ, հա, սա ինչպես ներհայաստանյան համերաշխության օրակարգ բերելն է, այնպես էլ ներհայկական, այսինքն սա նպատակաուղված է լինելու ամբողջ աշխարհում հայերին միավորելու, համախմբելու, իր մեջ ենթատեքստ ու խորհուրդ է պարունակում, ինչպես նաեւ մեր երկրի համար ստեղծված բարդ պայմաններում սա հնարավորություն է ամբողջ աշխարհին Հայաստանը ներկայացնելու, ամբողջ աշխարհին Հայաստանի մասին հիշեցնելու, բոլորին այսպես կոչ անելու գալ Հայաստան, տեսնել Հայաստանը։ Մենք իհարկե ունենք հարուստ պատմություն, քրիստոնեական հարուստ ավանդույթներ, եւ մենք այսօր պարզապես խնդիր ունենք աշխարհին նորովի ներկայանալու, եթե մենք ունենք հնարավորություն, ընդ որում ոչ թե պետական ֆինանսավորմամբ, ոչ թե պետության միջոցով եւ պետության այսպես նախաձեռնությամբ, այլ մասնավոր անձի Գագիկ Ծառուկյանի ցանկությամբ եւ միջոցներով կառուցվում է քրիստոնեությունը առաջինը որպես պետական կրոն ընդունած երկրում կառուցվում է աշխարհում ամենաբարձր Հիսուս Քրիստոսի արձանը։ Կարծում եմ, սա իսկապես բացառապես դրվատանքի խոսքի արժանի նախաձեռնություն է։ Մենք իհարկե գիտեինք, որ լինելու են թե քննադատություններ, թե այսպես որոշակի շրջանակների կողմից ուղղորդված, հա, բացասական խոսքեր, եւ պարոն Ծառուկյանը մշտապես այդ քննադատություններին պատասխանել է հանրային ձևաչափով, թե իր հարցազրույցների միջոցով, թե իր ուղերձների միջոցով։ Մենք չենք արձագանքել բացառապես վիրավորանքներին, որովհետև կարծում ենք, որ դա մեր որակը չէ եւ դա ժամանակի անիմաստ կորուստ է։ Մեգանախագիծը այս փուլում որոշակի թղթաբանական ձևակերպումների փուլում է գտնվում, հենց բուն արձանի շինարարությունը մեկնարկելու համար, որովհետև ինչպես գիտեք, որոշակի բնապահպանական կազմակերպություններ եւ այլն վերապահումներ ունեին շինարարության հետ կապված, եւ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը հայտարարել է, որ շինարարությունը մեկնարկելու է բացառապես բոլոր տեսչական մարմինների թույլտվություններից, համապատասխան թույլտվություններից հետո միայն։ Հիմա ընթացիկ այսպես աշխատանքներն են կատարվում, բայց ենթակառուցվածքների աշխատանքները, որոնց մասով կան թույլտվություններ, բնականաբար ընթացքի մեջ են։ Նախագիծը կյանքի է կոչվելու 3 տարի հետո, այսինքն արդեն իսկ իրականացված է լինելու, եւ խորհրդանշական 1700 աստիճանների միջոցով կարող են մեր բոլոր այն հայրենակիցները կամ զբոսաշրջիկները, որոնք վստահ ենք, որ նախագծի իրականացման դեպքում միլիոնավոր զբոսաշրջիկներ են գալու Հայաստան, կարող են ոտքով բարձրանալ, ինչպես նաև բնականաբար մեքենայով բարձրանալու հնարավորություն կա, եւ նաև ճոպանուղիով բարձրանալու
ու այո հնարավորություն կա, հենց բուն հատիս լրանգագաթին որևէ ժամանցի վայրեր կառուցված չեն լինելու, այնտեղ լինելու է բացառապես 77.7 մետր բարձրությամբ արձանը Հիսուս Քրիստոսի, իր պատվանդանով բնականաբար ներքևում լինելու է թանգարան, քրիստոնեության պատմությունը ներկայացնող եւ իսկ մնացած ենթակառուցվածքները, այսինքն հանգստի ժամանցի վայրերը, դրանք միայն դեպի լեռան ստորոտ իջնող հատվածում են լինելու, բնականաբար մեր հաշվարկներով տարեկան մի քանի միլիոն զբոսաշրջիկների հոսքը սպասարկելու եւ ապահովելու համար նրանց բարեկեցիկ հանգիստը բնականաբար անհրաժեշտ են ենթակառուցվածքներ, որոնք պետք է իրականացվեն, սակայն այստեղ շատ կարեւոր մի նշում եմ ուզում անել, որ ոչ միայն այդ հատվածի, որի շինարարությունը իրականացվելու է Գագիկ Ծառուկյանի, Ծառուկյան ընտանիքի միջոցներով, վստահ եմ, որ ամբողջ տարածաշրջանը ինքը բուրըն զարգացում է ապրելու, որովհետև տարածաշրջանի հարակից գյուղերի բնակիչների ոգևորությունը, բուրըն ոգևորությունը հենց դրա մասին է վկայում, որ յուրաքանչյուրը հնարավորություն ունի այսպես մի իր փոքր միջին բիզնեսի ներդրման շնորհիվ իր ընտանիքի հանապազորյա հացի խնդիրը լուծելու, աշխատատեղեր են ստեղծվելու բնականաբար հարյուրավոր, մի խոսքով իր դրական ազդեցությունը այս արձանի կառուցումը ունենալու է տարբեր ոլորտների ներկայացուցիչների վրա եւ բնականաբար առաջին հերթին նաեւ մեր պետության, որովհետեւ հասկանալի է, որ տուրիստների այդ ահռելի հոսքը, որ լինելու է դեպի Հայաստան, նրանք միջոցներ են ծախսելու Հայաստանում եւ այդ միջոցները բնականաբար ուղղվելու են դեպի պետ բյուջե։ Բազում քննադատությունների, այո, դե անշուշտ է, ուզես թե չուզես այդպես է, ես բազում քննադատությունների ժամանակ, երբ նախ առաջին հարցս հետեւյալներ շատ մարդկանց ասում էին վերջին անգամ երբ է եղել Հատիսարի Գագաթին, ասում էին երբեք չենք եղել, ասում էին բայց այդ տեսեք ինչ համարձակությամբ քննադատում եք, ես երբևէ չեմ եղել եւ ես ուզում հասկանալ, եթե մոտավորապես գաղափար ունես ինչի մասին է խոսքը, գուցե ճանաչել հետո քննադատել, եւ երկրորդը ես հասկանում եմ, որ գուցե եւ մեր սերնդինել է մի քիչ բնորոշ, ավելի երիտասարդներին գուցե ոչ, մենք տեսակ մենեջմենտի մտածողությունը մեզ մոտ պակասում է, այսօր մեր երիտասարդ սերունդը շատ ավելին է այդպես մտածում եւ մենք անընդհատ մոռանում ենք, որ պետությունը էլի մենեջմենտի կարիք ունի, միայն բիզնեսը չէ, որ դրա կարիքն ունի, եւ սա էլ մի կերպ է, մի ձև է հետաքրքիր դառնալու աշխարհին, շատ մարդ ներգրավել եւ ուշադրության կենտրոնում լինել աշխարհի, ինչու ոչ։ Եվ ես կարծում եմ, որ մենք իհարկե մեր հայրին բնորոշ է իհարկե շատ ակտիվ քննադատություններ ունենալ, առանց տեսնելու ինչի մասին է խոսքը, տա աստված, որ արդեն ինչպես արդեն նշեցին 3 տարի անց ավարտված կլինի եւ մենք արդեն կունենանք այսպիսի գեղեցիկ, ինչպես հիմա տեստում ենք, կառույց ունենալու եւ իհարկե խորհրդանշական, որովհետեւ ես կարծում եմ, որ բոլոր քննադատողները առաջինն են այնտեղ գնալու տեսնելու համար։ Ձեզ շնորհակալություն, որ մեր հյուրն էիք, ձեզ հաջողություն ենք մաղթում։ Ես իհարկե ուզում եմ նաեւ Գագիկ Ծառուկյանին շնորհավորել բարեգործության միջազգային օրվա կապակցությամբ, որովհետեւ դուք տարիների վեր առիթ ունեցել ունենալու ձեր ներդրումը բարեգործության մեջ ամենատարբեր ոլորտներում, իհարկե սա եւս առիթ է ձեզ շնորհավորելու եւ ձեր ընտանիքին։ Անցնենք առաջ, սիրելի հեռուստադիտողներ, ժամանակը կարճ է, ցավոք երկար չեն կարող խոսել, բայց ես կարծում եմ մենք ցավալուն անդրադարձանք այնիշ տեղի ունենում հատկապես բարեգործության ոլորտում, բարեգործական ծրագրերի շրջանակներում։ Ձեզ հաջողություն ենք մաղթում։ Շնորհակալ եմ։